Երկու տարի քրտնաջան աշխատանքից հետո, շրջագայություններից հետո ամբողջ աշխարհով մեկ, որը որ դա հիմա ես մի քի փոքր գաղտնիք փակագծեր պիտի բացեմ, որ մենք աշխատել ենք բավականին լուրջ երկրներում, բավականին լուրջ պետությունների ներկայացուցիչների հետ, որ մենք փորձենք բերենք նրանց փորձը Հայաստան, և դա մեր մոտ ինչ-որ չափով ստացվել է։ Ես չեմ դա մանրամասնի, դա ծրագրային երկրորդ փուլն է լինելու, որտեղ էս 15 կետի մեջ մենք չենք կարող, էս փոքրիկ բուկլետի մեջ այդ 15 կետով մենք մեր ժողովրդին և պետության մեր բոլոր ներկայացուցիչներին ներկայացնենք մեր ծրագրային մասը։ Ճիշտ է, մեր կուսակցության կուսակցությունը կախված է լինում անհատից, և երբ չկա անհատը, կուսակցությունը պարակվում է հազարմասի, երբ վերադառնում է, նորից հավաքվում է նրա շուրջը։ Այդպիսի կուսակցությունը կարող է վստահություններ շնչել մարդկանց մեջ, չէ՞ որ օրից մի օր կարող է այդ անհատը էլի լինի։ Բայց ներողություն եմ խնդրում, կուսակցության լիդերի հեռանալուց հետո մեծ քաղաքականությունից կուսակցությունը չի պարակտվել, ուղղակի որոշակի մարդիկ, չէ, մի ճիշտ մարդիկ դուրս, իհարկե, բոլոր տեղերում են, բոլոր երկրներում այդպիսի բաներ լինում են, բոլոր կուսակցություններում, անգամ հազար կուսակցություններում, իսկ այդ կարծրատիպը Ամերիկայի Միացյալ Նահանգների վերջին ընտրություններում արդեն երևի թե ամբողջ աշխարհում, եթե մարդիկ ունեն աշխարհ հայացք և ընկալում է այդ ամենը, տեսան, չէ, որ ասենք Դոնալդ Թրամփը ընտրվեց նախագահ, ինքը լինելով բիզնես աշխարհի ներկայացուցիչ, ամբողջ իր հասկացողական կյանքում այդ մարդը եղել է բիզնես աշխարհում, բայց ինքը մտավ քաղաքականություն և փորձեց իր երկրի համար ինչ-որ բաներ անել, նոր բաներ, նոր մոդել բերեց։ Այսինքն Ծաղկյանին համաձայն եք Թրամփին։ Իհարկե, կոնկրետ միմյունը հանելու մնաց, թե ինչու Գագիկ Ծաղկյանը որոշեց մտնել քաղաքականություն, չէ՞ որ նա առանց քաղաքականության էր իրեն լավ հերսում, չէ՞։ Ժողովուրդն էլ պահանջ ուներ այդ մարդուն հետ կանչելու, որովհետև վստահում են այդ մարդուն, ուզենք թե չուզենք, ասենք թե չասենք, այդ մարդուն վստահում են, այդ մարդուն հարգում են, սիրում են, և անցավ ինչ-որ ժամանակ, մենք հասկացանք, որ պետք է այդ պահը օգտագործել և ժողովրդի համար ինչ-որ բան անել, ռեալ բան անել, ասել և անել, և իր արած գործերը երևի թե ապացուցում են նա, որ այդ մարդը ինչ ասել է, արել է այս պահին։ Լուրեշտ կանոր հենց Ծաղկյան դաշինքն է Հա, ես տեսա այդ դուք այդ, որ այդ պահին ներողություն չէ, դա գիտեք ինչ կա, այդ մարդը միշտ օգնել է յուրաքանչյուր հանդիպման ժամանակ, օգնել է մարդկանց, մարդիկ, որ ասենք աղքատ մարդը, սոված մարդը մոտենում է իր հարցերով, և այդ մարդը ասում է, ես ձեզ կօգնեմ, ինչ ադանշնանակում, ասենք ադանշնանակում անդրակաշար, ընտրություններից առաջ էլ է դա արվել, ընտրություններից հետո էլ է դա արվելու, դա որևէ կապ չունի ընտրությունների քարոզարշավի հետ, բացարձակ կապ չունի։ Հիմա մեր իմ անձնական քարոզարշավի ժամանակ, որ ես պատտվում եմ հանդիպում ժողովրդի հետ, բավականին շատ մարդիկ տարբեր իրենց սոցիալական հարցերով մոտենում են և հարցեր են բարձրացնում, գիտեք ինչ կա, մեկը ասում է, ես խնդիր ունեմ աչքի վիրահատության, մեկը ասում է, չգիտեմ ինչ դեղի խնդիր ունեմ, այդ մարդուն ուղղակի մենք փորձում ենք բացատրել, հասկացնել, որ գիտեք ինչ կա, սա ընտրություն է, պետք չի դա մեկը մեկին, գնացեք ենք կա առողջապահության ոլորտ, մենք ուղղություն ենք ցույց տալու, մենք սահմանադրության կետերն ենք իրենց բացատրում, որ գիտեք ինչ կա, գնացեք, դուք աղբահանության խնդիր ունեք, գնացեք դիմեք վարչական շրջանի ղեկավարին, քաղաքապետարան դիմեք, դիմեք սանիտեք այդ աղբահանության կենտրոնին, իրանցից հարցրեք, մենք ճանապարհներ ենք ցույց տալիս օրինական իրան, բայց մարդիկ մեղավոր չեն, որ չգիտեն սովորական տարրական սահմանադրություն, մենք պետք է բոլորս այսօր առաջ հերթին սովորացնենք մարդկանց սահմանադրությունը։ Հիմա այստեղ նստած գլուխ գողալ պետ չէ, էլի միգուցե ես չեմ ուզում էլի բարձր խոսքեր տվամ, բոլորս գիտենք սահմանադրության բոլոր կետերը, նա մանրավատ փոփոխված սահմանադրությամբ, չգիտենք, ես վստահ եմ, բոլորս գիտենք մեր հիմնը, մեր հիմնի երգի բառերը գիտենք, կարանք երգենք այստեղ բոլորս, ես վստահ եմ 1-2 հոգի, 3 հոգի, այո, իհարկե այո, ես դեմ չեմ, բայց ոչ բոլորը, 5%-ը, 10%-ը դա գիտեն, 90%-ը չգիտեն, մենք պետք է սովորացնենք այդ մարդկանց։
Ես ուզում եմ ասեմ, տարական հարցեր կա, որ մենք պետք է ժողովրդի հետ անհատական, ես օրինակ ինքս անհատական աշխատում եմ, կապ չունի իր իրավիճակից, կարգավիճակից, ինչ մարդա, որտեղ է, ինչ կերպ է հագնված, որտեղ է աշխատում, հարուստա, աղքատա, պաշտոնավոր է, պաշտոնավոր չի։ Ես փորձում եմ մարդկանց բացատրել օրենքը, մարդկանց իրավիճակն եմ փորձում բացատրել անձամբ ես։ Մարդիկ կան հասկանում են, մարդիկ կան չեն հասկանում, բայց նա մեր աշխատանքն է դրանում կայանում, որ մենք մատուցենք մարդկանց օրենքը, բացատրենք եւ ասենք մեր քարոզարշավի հիմնական դրույթները, ինչ ենք մենք ուզում անել այս երկրում։ Դա է ամենակարևորը։ Կուզենայիք հանրապետականին ընդդիմություն տեսնել։ Ես կարծում եմ յուրաքանչյուր առողջ ուժ, որը որ չի լինի իշխանության մեջ, կլինի ընդդիմություն, որտեղ առանց ընդդիմության չի կարող երկիրը, անգամ էլ եմ ասում, զարգացած երկրներում ընդդիմությունը իր ուրույն դերակատարություն ունի այդ համակարգի մեջ, այդ պետության մեջ։ Պատյունեմ չկազմեք էլի հանրապետական կոալիցիա։ Ես եթե այդ հարցը ինձ եք տալի անձամբ, ես միանշանակ դեմ եմ հանրապետականի կամ որևէ մեկի հետ կոալիցիա կազմելուն։ Որևէ մեկի հետ։ Այո։ Դե որովհետև այս պահին ես չեմ տեսնում այն ուժը, այն կուսակցությունը, որի որ հետ մենք կարող ենք այս պահին կազմել կոալիցիա, որովհետև չի համընկնում մեր ծրագրերը իրենց ծրագրերի հետ։ Ինչու պիտի ձայն տան, հա, Ծառուկյան Դաշինքին եւ հատկապես ձեզ։ Ինձ, այո, ասեմ, շատ լավ։ Որովհետև Ծառուկյան Դաշինքը եւ հատկապես ես ուզում ենք, որ այս մեր չքնահ երկրում, որ շատ փայլուն իրավիճակ է, մարդիկ ստանում են շատ բարձր աշխատավարձ, ապրում են անհոգ, անհոգս, բավականին այո, այսպես ճակերտավոր եմ ասում, եւ ստանում են եւ քաղցած չեն քնում շատ ժամանակ, ամբողջ երկրում պատտվում են մեր թոշակառուները ուրիշ թոշակառուների նման, եւ բավականին այդպիսի օրինակներ, մենք ուզում ենք ուղղակի մի քիչ փոփոխություն մտցնենք այս երկրում ժողովրդի համար քայլեր անելով, որը որ ռեալ է, իրական է եւ պիտի արվի, անկախ նրանից ես եմ այստեղ լինելու, ես չեմ լինելու, միայն միևնույն այդ փոփոխությունը լինելու է, բոլորս տեսնելու ենք դա, ընդամենը մի քանի օր է մնացել։ Մենք ուզում ենք ուղղակի, որ մարդիկ ստանան բարձր աշխատավարձ, մրցունակ, չվիրավորեն իրար, լսեն դասական երաժշտություն, պահեն ընտանի կենդանիներ, իրար սիրեն, հարգեն, որովհետև սերն է ամենակարևոր բանը։ Ամեն տեսանկյունից նայելով եւ եղբայրական սերը, եւ ընկերական, եւ մարդկային, եւ ծնողական, միանշանակ սերն է փոխելու ամեն ինչը, սերը, հավատքը եւ հույսը։ Ես վստահ եմ, որ փոխվելու է, երեխեք ջան, ժողովուրդ ջան, վստահ ասում եմ ձեզ, փոխվելու է ամեն ինչ, անկախ ինձ, իմ ուզալուց, իմ կամքից, փոխվելու է բավականին շատ արագ։ Ես միշտ լավատես եմ, ես ուզում եմ, որ բոլորը լավատես լինեն,